Մոլորա կներկայացնում է ֆորտունամարզայինի աշնանային եթերաշրջանի անակնկալները, այն ամենի մասին, ինչը թարմացրեց հեռուստաընկերության առանց այն էլ հագեցած տեսացանկը։ Ցեղասպանությունը վերապրածների լուսանկարների ցուցահանդես նվիրված հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին։ Նոր ներկայացում Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, ցիլինդրը բեմ դուրս կգա նոյեմբերի 8-ին։ Օրվա համայնքը Լեռնանցք, գյուղը գազաֆիկացված է ընդամենը 30%, ցավոտ արդեն նաև տների կառուցման անհրաժեշտությունը։ Ֆորտունամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք Մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Ցեղասպանությունը վերապրածների լուսանկարների ցուցահանդես նվիրված մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին։ Վանաձորի կերպարվեստի թանգարանում մեծ եղեռնից փրկված հայ ժողովրդի զավակներն են, նրանցից ոմանք լուսանկարվել են առաջին և վերջին անգամ։ Վաչե Մատինյանն է ծանոթացել ներկայացված աշխատանքներին։ Հայոց ցեղասպանության 100 տարելիցին նվիրված միջոցառումների շրջանակներում Վանաձորի կերպարվեստի թանգարանում ցուցադրվեց լուսանկարիչ Նազիկ Արմենակյանի «Վերապրածները» ֆոտոշարքը, որտեղ ներկայացված էր ցեղասպանության տարիներից ողջ մնացածների դիմանկարները։ Նման լուսանկարներն անելու գաղափարը ծագել էր 2005 թվականին, երբ լուսանկարիչը սովորելով Կովկասյան լրատվամիջոցների ինստիտուտում առաջադրանք էր ստացել ցեղասպանության 90-երորդ տարելիցի շրջանակներում աշխատանք ներկայացնել։ Հեղինակը որոշեց գտնել մեկին, ով վերապրել է այդ արհավիրքը և նկարել նրան։ Ես առաջ անգամ տեսնում էի 100 տարեկան մարդ, գին, ու իմ համար շատ նենց անսովոր էր, ես մի քիչ ցնցված էի, հետո ինքը չէր խոսում, բան, աղջիկներն էին իրա պատմությունը պատմում, ու ես ոնց որ անդդ ուզում էի տեսնել ինչպիսին է այդ գինը, ինչի է ինքը հիմա այսպիսի տեսքով, ինչքան ժամանակ անցել, խնդրեցի լուսանկարը երիտասարդ ժամանակվա, ու բերեցին, որտեղ ինքը պատկերված է 20 տարեկան։ Ու երբ որ ես նկարում եմ, ես արդեն տեսնում եմ, որ իմ առջև մի ամբողջ կյանքը։ Նկարը շատերի կողմից հավանության արժանացավ, որից հետո հեղինակը որոշեց Հայաստանի տարածքում գտնել և լուսանկարել ցեղասպանությունից փրկվածներին։ Նախագիծ իրականացվել է 10 տարվա ընթացքում, հերոսների տվյալները դժվար էր գտնելը, լինում էին դեպքեր, որ հերոսներից ոմանք արդեն չկային։ Լուսանկարներում վերապրածները իրենց ձեռքում պահել են իրենց երիտասարդության տարիների լուսանկարները, այդ միջոցով կապ է պահպանվել անցյալի ու ներկայի միջև, ասում է հեղինակը։ Այս տարի ինքը ընդգրկվեց 100-երորդ տարելիցի միջոցառումների հանձնաժողովում, միջոցառումների շարքում։ Նկարների ցուցահանդեսը առաջին անգամ եղել է 2009 թվականին, նույն թվականին համաշխարհային ցուցահանդեսում գրավել է առաջին տեղը։ 2015 թվականին նկարների ցուցադրությունը անցկացվել է Երևանում, Դիլիջանում, իսկ հիմա Վանաձորում։ Պլանավորվում է, որ այն կցուցադրվի նաև Գյումրիում։ Ծրագիրը միայն նկարներով չի սահմանափակվում։ Հրատարակվել է նաև համանուն երկլեզու, հայերեն և անգլերեն գիրքը, որտեղ ևս կան վերապրածների նկարները և մանրամասն տեղեկություններ ցեղասպանության տարիների վերաբերյալ։ Վերապրածների վկայությունները առաջին անգամ հենց ոնց որ էքսկլյուզիվ վկայություններ են, հենց մարդկանց պատմածները, որ ես ձայնագրել եմ տարիների ընթացքում։ Երկու խոսք, երկու նախադասություն այդ մարդկանց խոսքից, առանց գրական ավելորդ վերականգնումների, ընթերցելով գրքի մի քանի էջերը, ես չկարողացա շարունակեմ, որովհետև այլայլվում ես, երբ որ կարդում ես կամ լսում ես այն մարդկանց խոսքը, ովքեր տեսել են։ Հեղինակը ականատեսների վկայության ոչ միայն ներկայացել է ցեղասպանության տարիների արհավիրքները, այլ նաև մինչ ցեղասպանությունը հայերի կյանքը Օսմանյան կասության տարիներին։ Կյանքը միջև ցեղասպանությունը, որ նաև շատ էլի կարևոր է, այսինքն գրքում ընդգրկված վկայությունների մեջ պահպանված է, ինչպես են իրենք հիշում իրենց կյանքը։ Պատկերներ, որոնց ցեղասպանությունը փորձել է ջնջել, նկարներ, որ իրենց պատմությամբ փաստում են հայոց արհավիրքը։ Սրանք միայն լուսանկարներ չեն, այլ վերապրողի կերպարի արտացոլանքը, որ 1915 թվականի իրադարձությունները կապում են նորորիա իրականության հետ։ Նազիկ Արմենակյանը նշեց, որ հերոսների մեջ կային մարդիկ, ովքեր ամբողջ կյանքում լուսանկարներ չեն ունեցել, և այդ նկարները դարձան նրանց համար առաջին ու վերջին լուսանկարները։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Մոլորակը ներկայացնում է ֆորտունամարզայինի աշնանային եթերաշրջանի անակնկալները, այն ամենի մասին, ինչը թարմացրեց հեռուստաընկերության առանց այն էլ հագեցած տեսացանկը։ Այս եթերաշրջանի անակնկալների մասին պատմում է Սարգիս Գոգորյանը։
Երկու տասնյակ սեփական արտադրության, հայրենական արտադրության ֆիլմեր ու հաղորդումներ, քաղաքական ու հասարակական իրադարձություններ, մշակութային ու սպորտային անցուդարձ ու համայնքային պատկեր, նաև համագործակցություն Հայաստանի առաջատար հեռուստաալիքների հետ, մեկ բառով ասած հեռուստաընկերություն, որը աշխատում է բացառապես հասարակության համար, ճանալով մշտապես գոհացնել հեռուստադիտողին և յուրաքանչյուր եթերաշրջանում ներկայանալ նորովի նորասերիքով, մեկ բառով ասած Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերություն։ Ես ձեզ եվս մաղթում եմ, որպեսի ձեր անիվը, բախտի, ֆորտունայի անիվը պտտվի միշտ աջ դրական ուղղությամբ։ Աշնանային եթերաշրջանում Ֆորտունան հանդես եկավ բազմաթիվ անակնկալներով, ամենասպասվածը հեռուստադիտողների համար պայմանագրի թարմացումն էր, որով Ֆորտունա հեռուստաընկերությունը վերսկսեց Լա Լիգայի ֆուտբոլային հանդիպումների ուղիղ հեռարձակումը։ Սպորտային այս իրադարձությանը լոռեցի ֆուտբոլասերներին մասնակից դարձնելը մեծ ջանքեր է պահանջել, արդյունքն այն է, որ շաբաթվա մի քանի օրվա երեկոները եթերում թեժ ֆուտբոլային է։ Հոկտեմբերի սկզբից մինչև հիմա և շարունակաբար մենք կհերարցակենք Էլիայի մասում իրավախությունը մեզ և հեռուստադիտողի Իսպանիայի առաջնության լավագույն կարևորագույն խաղերը։ Ֆուտբոլասերների համար սա միակ անակնկալը չէր, Ինտերֆուտբոլ հաղորդաշարը հենց այս աշնանը հանդես եկավ, այսպես կոչված բոնուսներով։ Ինտերֆուտբոլի ստեղծագործական թիմը բաց սենյակում է նաև, այս կերպ առավել հագեցած դարձավ հեռուստադիտողների առավոտյան ժամանցը։ Ֆորտունայի համար։ Մեծ սիրով ուզում եմ խոսքս ուղեմ Ֆորտունա TV-ին, ղեկավարությանը, աշխատողներին, կազմակերպիչներին, Ֆորտունա TV-ի թիմին։ Ասեմ ձեզ, որ շատ ուրախ եմ, որ նման նախաձեռնություն կա Ֆորտունա TV-ի պես։ Ֆորտունա ընդհանրապես ինչ է նշանակում, Ֆորտունա հաջողություն չէ, այ ես ուզում եմ, որ հաջողությունը միշտ լինի մեր Ֆորտունան էլ, այսինքն դուք իդեմս ձեզ, միշտ լինի մեր ԶԼՄ-ների ասպարեզում։ Շատ ուրախ եմ, որ կա նման նախաձեռնություն ձեր հեռուստատեսության մեջ, իդեմս այս հաղորդաշարի հրաշալի երիտասարդ թիմ է։ Հիմա այն հեռուստասերիալների մասին, որոնց հեռարձակումը Ֆորտունան սկսեց այս աշնանը, բրազիլական Սիրո հաղթանակ, Հնդկաստան Սիրո պատմություն, իսկ առաջիկա երկու շաբթի օրվանից Ֆորտունան կսկսի հեռարձակել նաև վերջին հայրիկը։ Այս երկու շաբթի մեր եթերում կմեկնարկի նաև երջանկության արդյունքները հեռուստասերիալը։ Այդտեղ ձեր չտաս աղջկաս։ Դե չէի։ Դե չէի, աչքերդ կտանեմ։ Եվս մեկ անակնկալային մարդկանց համար, ովքեր սիրում են մտովի ճամփորդել աշխարի տարբեր երկրներում, Ֆորտունան առաջարկում է սեփական տանը տնից հեռու լինելու բանաձևը։ Ես ձեզ սիրում եմ, Հայաստան։ Ֆորտունա հեռուստաընկերությունը այս եթերաշրջանում անակնկալումներ նաև այն մարդկանց համար, ովքեր փնտրում են հաջողության հասնելու ուղիներ և կամ հետաքրքրված են հաջողակների անցած ճանապարով։ Հաջողության գինը հաղորդաշարը հանդես է եկել նոր եթերաշրջանով ու նոր հյուրերով։ Մեր հեռուստադիտողերի ծանոթ է այդ հաղորդմանը, որտեղ մենք խոսում ենք ոչ թե մարդկանց հետ, Դիանա Մարտիրոսյանն է վարում, ոչ թե խոսում ենք մարդկանց հետ նրանց աշխատանքային գործունեության մասին, ինչպես ընդունված է, մենք խոսում ենք մարդու հետ, մարդ արժեք, մարդ իրականություն, մարդ պատմություն, մարդ այնպիսի դրվագներ, որոնք որ երբևիցե չեն արտահայտվել լայն շրջանների համար, հեռուստադիտողի համար։ Ֆորտունայի լրատվական հարթակում ևս աշնանը տեղի ունեցան փոփոխություններ, արդեն մոտ երկու ամիս է, մոլորակ լրատվականը ներկայացնում է Լոռու մարզի համայնքներն ու առկա խնդիրները։ Օրվա համայնքը մի փոքր նաև զարգանալու տեղ ունի, դա որպես, այսպես ասած, գաղտնիք պահենք։ Բացի սա, հեռուստաընկերության եթերում անցած շաբաթ մեկնարկեց նոր հաղորդաշար Ստեփանավան Նյուզ, որը այսուհետ հեռուստադիտողին կներկայացնի Ստեփանավանում տեղի ունեցած իրադարձություններն ու դրանց մանրամասները, կանրադառնա առկա խնդիրներին։ Լինելու են և լավը, և խնդիրները, և իրականությունը, և իրական պատկերը, լինելու են մեր ցավերն ու մեր հոգսերը, նաև ինչու՞ չէ, նաև քննադատական մոտեցումներ, որոնք որ իսկապես այսօր արդիական են և դրանց համար լուծման տարբերակներ են պետք։ Դա էլի մեր հասարակության մասնակցությամբ,
ինչպես նաև նշեցի, որ Ստեփան Ավանի քաղաքապետի հետ համագործակցության արդյունքում է ստեղծվել այս հաղորդաշարը։ 10 տարի առաջ հաստատ իսկույն չէի դա այս կարծիքը դնել, բայց հիմա ես կարծում եմ, ունեմ իրավունք ցանկացած եւ լրատվամիջոցի այդ թվում հերոստանգերության մասին կարծիք հայտնելու։ Ուզում ասել, որ շնորհիվ տնօրենի, շնորհիվ ոչ աշխատակազմի, այս հերոստանգերությունը, Ֆորտունա հերոստանգերությունը, ինքը իսկապես լիարժեքորեն կայացել է։ Եվ ես պատահական չի ասում, նաև որ նախկինում խոսում էի բացենյակի մասին, հա, մեկ այլ առիթով, որ ցանկացած հերոստանգերություն ցանկանալ նման հաղորդում ունենար։ Ֆորտունա հերոստանգերություն, եթե հեռարձակում մի շարք նման հաղորդումներ։ Բարձր պրոֆեսիոնալիզմով։ Պատահական չէ, որ որքան ես եմ ակել, այսօր մարզում հերոստանգերության վարկանիշը շատ-շատ բարձր է։ Սա նույն պրոֆեսիոնալ աշխատանքի արդյունք է։ Այսպիսով Ֆորտունա մարզային աշնանային եթերաշրջանում հանդես եկավ եւս 10 իրարից տարբեր ու հետաքրքիր հաղորդումներով ու ֆիլմերով։ Ֆորտունան աշնանային եթերաշրջանում սկսեց հեռարձակել նաեւ հայերեն վավերագրական ֆիլմեր։ Մի խոսքով հանրապետական, միջազգային, տարածաշրջանային ու մարզային լրատվություն, ֆիլմեր, հետաքրքիր ու համարձակ հեռուստատեսային նախագծեր, հարցազրույցներ, հեռուստասերիալներ ու այն ամենն, ինչ կարող է առաջարկել հեռուստաընկերությունը, կարող եք գտնել Ֆորտունայի եթերում օրը 24 ժամ ու աշխարհի յուրաքանչյուր անկյունում։ Ցանկացած տարածքում, որտեղ որ կա, որպես գովաշ չեմ հնչեցնում, այլ ուղղակի իրականություն, Ռոստելեկոմ ցանցը, որտեղ հասանելի է Ռոստելեկոմի հեռուստատեսային կոնտենտի մեջ, նաև Ֆորտունան հեռարձակում է արդեն 1 տարուց ավելի, որ կա։ Կա Ֆորտունայի հեռարձակումը կայքերում, հիմա չնշեմ կայքերը, որոնք որ անկախ մեզանից ուղղակի վերցրել են մեր կոնտենտը հենց մեր կայքից, եւ մենք դեմ չենք բնականաբար, եւ նաեւ իրենց անում հեռուստատեսային օնլայն տարբերակում նաեւ մեզ են ընդգրկել, բնականաբար ուրախալի է, ինչպես նաեւ նշեմ, պիտի նշեմ, որ Միացյալ Նահանգներում Max Fiber կաբելային հեռուստատեսության ցանցում արդեն իսկ տարին մի կամիս հետո կլրանա, որ մենք հեռարձակում ենք նաեւ Միացյալ Նահանգներում եւ Կանադայում։ Ֆորտունա հեռուստաընկերության տնօրեն Կարեն Արշակյանը հարցազրույցն ամփոփում է հեռուստաընկերության կարգախոսով։ Շնորհակալություն առաջին հերթին հեռուստադիտողին, որ դիտում է մեզ, մենք էլ աշխատում ենք ձեր համար։ Սարգիս Գոքորյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մնա Ֆորտունայի հետ։ Հա։ Ֆորտունա։ Մարզի մշակութային անդրադարձ է նոր ներկայացում Հովանես Աբալյանի անվան պետական դրամատիկական թատրոնում։ Ցիլինդրը բեմ դուրս կգա նոյեմբերի 8-ին։ Գլխավոր փորձի շրջանակներում հերոսների ու կերպարների մասին խոսել են դերակատարներն ու ներկայացման ռեժիսորը։ Փորձին ներկայ է եղել նաև Անի Հարությունյանը։ Աբելյանցիները ցիլինդր ներկայացման գլխավոր փորձին են։ Իտալացի Էդուարդո Դե Ֆիլիպոյի պիեսի հիման վրա առաջին անգամ 1982 թվականին Միրան Չուլակյանի բեմադրությամբ Վանաձորցի արվեստասեր հանդիսատեսը հնարավորություն ունեցավ դիտելու ներկայացումը նկարչական ձևավորումը Վիլեն Գաբուզյանինն էր, իսկ երաժշտական ձևավորումը Զորիկ Իսկանդարյանինն է։ Այսօր Արամ Մխիթարյանի վերաբեմադրությամբ ներկայացումը նոր շունչ է ստանում։ Դերակատարները փոխվել են, բեմադրության ոճը նույնպես, իսկ դեկորացիան եւ երաժշտական ձևավորումը փորձել ենք պահպանել։ Մեսեցրույցում նշեց ներկայացումը ռեժիսոր Արամ Մխիթարյանը։ 30-35 տարիների ընթացքում ճիշտ է, խաղացել են այն դերակատարները, այն դերասաները, որոնք մեզ բոլորից մոտ մեծ տպավորությունով եւ մեծ արժեք ունեցող դերասաներ են եղել։ Հիմա դերակատարները փոխվել են, իհարկե նաեւ փոխվել է ներկայացման բեմադրության ոճը, բայց մենք պահել ենք ներկայացման լրիվ դեկորացիան, երաժշտական ձևավորումը եւ Միրոնի ռեժիսորական աշխատանքից մոտ 80-70%։ Ես իմ խմբի կողմից, թատրոնի կողմից, ստեղծագործական խմբի կողմից շնորհակալություն եմ հայտնում այն մեծերին, որոնց համար մենք այսօր
մեզ համար երազանք և իդյալ դարձրեցինք այս ներկայացումը խաղալում։ Ինձ թվում է մեր հանցատեսը կհիշի և վերկապրի այն տարիները, որոնք խաղում էին մեր մեծերը։ Ներկայացման վերաբեմադրությունը նվիրվում է ժողովրդական արտիստ Սուրեն Հովանիսյանի ծննդյան 100-ամյակին։ Ժողովրդական արտիստի ներկայիս դերակատար Շահեն Ոսկանյանը անկեղծանում է. Մանկության տարիներին այս դերի մասին չի երազել, բայց այսօր չափազանց մեծ խանդավառությամբ է ներկայանում։ Ի պատիվ ինձ ի ուրախությունից մարմնավորում եմ մեր ժողովրդական արտիստ Սուրեն Հովանիսյանի կերպարը, Ատիլյո Սամուելի կերպարը։ Չնայած ես որ փոքր էի ու բեմադրվեց այս ներկայացումը, ես միշտ կենտրոնացել էի Ռուդոլֆոյի կերպարի վրա, բայց հիմա մեռեիս օրը Արամա Մխիթարյան համոզեց, որ ես կերպարը խաղամ։ Սուրեն Հովանիսյանը ինձ համար մեր թատրոնի պարնասներից մեկն է եղել, ամենամեծ դերասաններից մեր թատրոնի պատմության մեջ։ Հիմա ինձ համար համ պատիվը, համ պատասխանատվություն այդ կերպարը տեղ հասցնելու համար։ Կերպարները բոլորն էլ խորն են բազմաշերտ հոգեբանական անցումներով։ Բավականին դժվար կերպար է, ինձ համար դարձել է արդեն շատ սիրելի, հոգեհարազատ, շատ շերտերով, հարուստ, հոգեբանական անցումներով կերպար է։ Կարծում եմ հետաքրքիր կլինի և հանդիսատեսը հետաքրքրությամբ կդիտի։ Իմ կերպարը, այս կերպարը, որ հիմա խաղում եմ, խաղացել է Հասմիկ Ալեքսանյանը։ Իհարկե շատ հաճելի է և ոգևորող։ Ավելյանցիները ցիլինդր ներկայացումը հանդիսատեսի դատին կհանձնեն նոյեմբերի 8-ին։ Կարծեմ ես նրանից ինչ որ բան եմ փակցրել։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Եվ որ վահամայնքը Լեռնանցք, գյուղը գազաֆիկացված է ընդամենը 30%-ով։ Ցավոտ հարց է նաև տների կառուցման անհրաժեշտությունը։ Համայնքապետի հետ զրուցել է իմ գործընկերը։ Լոռու մարզի Լեռնանցք համայնքում առաջնային խնդիրը բնակարանաշինության հարցն է։ Շինարարական աշխատանքների մեկնարկը տրվել է, սակայն հիմա աշխատանքները պասիվ փուլում են, իսկ թե երբ ավարտին կհասցվեն, պարզ չէ։ Համայնքի ղեկավարը նշեց, որ ջրի խնդիրը մասնակիորեն լուծված է, իսկ դարնապրած գյուղտեխնիկան շահագործման ենթակա չէ։ Ընթացքի մեջ է համայնքային կենտրոնի կառուցումը, իսկ մշակույթի տուն չկա։ Երիտասարդության զբաղվածության հարցը մտահոգիչ է։ Համայնքում նախադպրոցական ուսումնական հաստատություն չկա։ 360 տնտեսություն ունեցող համայնք գազաֆիկացված է 30%-ով, Լեռնանցքում կա 1545 բնակիչ։ Առաջնային խնդիրը ես կհամարեմ այսօր բնակարանաշինությունը, ավելի հետևանքով ունեցողան մնացած ընտանիքների հետ կապված, որոնց շինարարությունը ընթացք ստացավ ու դեռ չի շարունակվում առայժմ։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Այս թողարկման համար օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը։ Կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին իմ գործընկեր Անի Մարուկյանի մեկնաբանմամբ։ Իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք։Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում, մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Սփյուռք տեղեկատու, զանգահարել 51 99 99 հեռախոսահամարով։ Փնտրում եք որևէ կազմակերպության հեռախոսահամար, զանգահարեք Սփյուռք շուրջօրյա տեղեկատու 51 99 99։ Անվճար տեղեկատվություն Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի 20,000 կազմակերպությունների և պետական կառույցների մասին։ Սփյուռք տեղեկատու 51 99 99։ Անհրաժեշտ տեղեկատվություն օրվա ցանկացած պահին 51 99 99։ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկա։ Բարձրակարգ սպասարկում։
իդեալական հիգենիկ պայմաններ, փորձառու, բարձր որակավորում ունեցող բժշկական անձնակազմ, գործում է ծառայությունների լիարժեք փաթեթ, իմպլանտների տեղադրում, կերամիկական և մետաղական բրեկետների տեղադրում, պրոթեզավորում, ատամների կոսմետիկ բուժում, սպիտակեցում, փայլեցում, ուշադրություն, փոքրիկ այցելուների համար ունենք հետաքրքիր մանկական բուժսենյակ, որը կհեշտացնի ձեր երեխայի այցն ատամնաբուժարան։ Eva Dent, ձեր գեղեցիկ ժպիտը, մեր այցեքարտն է։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը, Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան, ինչպես նաև տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 6-ին 8-ի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 14 աստիճան տաքություն, եղանակային կանխատեսումները հուսադրող են, սպասվում են հիմնականում արևային եղանակներ։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Դաշիրում գիշերը 0-ից մինչև 13 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերային ժամերին սպասվում է 4-3-ը մինչև 15 աստիճան տաքություն, Սպիտակում 1-ից մինչև 16 աստիճան տաքություն, Ստեփանավանում 2-3-ը մինչև 15, Վանաձորում գիշերային ժամերին կանխատեսվում է 4-3-ը մինչև 16 և Մայրաքաղաքում գիշերը 1-3-ը մինչև 16 աստիճան տաքություն։ Նոյեմբերի 6-ից 7-ին սպասվում է պարզ առանձտեղումների եղանակ։ 8-ի ջերմաստիճանն արդեն զգալի նվազել է, 7-ից 10-ի ցերեկ աստիճանաբար կնվազի 7-ից 8 աստիճանով։ 8-ից կրկին հավանական են նվազումներ, իսկ ահա 9-ից 10-ին շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ։ Քամին հյուսիս արևելյան 2-ից 5 մետր վարկյան արագությամբ։ Այժմ մեր եղանակային լուրաշխարից։ Ռուսաստանի Դաշնության Կամչատկայի Ուստ-Կամչաստ Կավանի 6.3 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել։ Նախնական տեղեկություններով ստորերկրացնցումների ուժգնությունը էպիկենտրոնում կազմել է 4 բալ։ Այս մասին հաղորդել է Ռուսաստանի Դաշնության Գիտությունների Ակադեմիայի երկրաֆիզիկայի ծառայության Կամչատկայի ստորաբաժանումը։ Երկրաշարժը տեղի ունեցել տեղի ժամանակով 13:59 րոպեին։ Էպիկենտրոնը գտնվել է Ուստ-Կամչաստքից 4 կմ հեռավորության վրա, օջախը գտնվել է 34 կմ խորության վրա։ Բարեբախտաբար զոհեր եւ ավերածություններ չկա, իսկ ցունամիի վտանգի մասին առայժմ չի հայտարարվել։ Եղանակի մասին այսօր այսքանը, իսկ ես ձեզ մաղթում եմ ամենայն բարիք, ցտեսություն։